Yulchan Production-ը ներկայացնում է Yulchan Production. Մասնագիտությունն աշխարի ամենահին ու միևնույն ժամանակ ամենապատասխանատու մասնագիտություններից է։ Եվ բոլոր ժամանակներում ուսուցիչը մեծագույն հարգանք ու ակնածանք է վայելել։ Դարերի խորքից եկող պատմությունն է վկայում ուսուցիչների նկատմամբ եկեղեցու և ժողովրդի սրբացման հասնող մեծալման մասին։ Մեր դարը պատմության օրհասական պահերին անգամ ուսուցիչները սրի նման հայոց այբուբենն էին ծածանում թշնամիներին դիմակայելիս, ոգևորում ժողովրդին։ Փոխվել են ժամանակները, փոխվել են բարքերը, բայց չի փոխվել ուսուցիչների գերագույն նպատակը՝ մատաղ սերնդին դաստիարակելու և ուսուցանելու առաքելությունը։ Իրենց գործին նվիրյալ ու ընտրած մասնագիտությանը մեկընդմիշտ սիրահարված ուսուցիչների մի աստղաբույլ է ահա Վանաձորի թիվ 24 դպրոցի մանկավարժական կոլեկտիվը։ Այստեղ յուրաքանչյուրն իր տեղն ու դեժն ունի՝ հարուստ, իրանցած ճանապարով, կուտակած կենսափորձով, աշակերտների և գործընկերների հետ կայուն ու ներդաշնակ հարաբերություններ կառուցելու իր բանաձևով։ Եվ այդ աստղաբույլում արդեն 25 տարի շարունակ իր փայլն ու հմայքը չի կորցնում մաթեմատիկայի ուսուցչուհի Հերմինե Ղարագյոզյանը։ Հերմինե Ղարագյոզյանը 24-րդ դպրոցի շրջանավարտ է։ Հիշում է, որ իր սիրելի դասվարի օրինակով դեռ մանուկ տարիներից էր երազում դասվար դառնալ։ Բայց ճակատագիրն իր համար այլ բան էր կանխորոշել։ Ավելի ուշ գրականության հանդեպ ունեցած սիրով հանդերձ ընտրելու էր մաթեմատիկայի բնագավառը ու խոստովանելու, որ այստեղ էլ գտել է ռոմանտիկա և բանաստեղծական դարձրել առարկան։ Այն ինչը իմ մեջ դրել է մաթեմատիկան, հնարավորության գծերը, երևի ոչ մի մարդ արարած չէր կարող դնել։ Գեղեցիկը տեսնելու, լակոնիկ խոսալու, մաքուր ազնիվ և շիտակ լինելու, արդարամիկ լինելու, վեհ, բարձր, ինչու՞ չէ նաև առաքինի լինելու համար։ Շատ հնարավորության գծեր կարող է կերտել մաթեմատիկան, շատ, և բոլոր գրականները։ Հավատացեք, ես այս տարիների ընթացքում իմ մեջ այդ տարբերությունները տեսնում եմ, որովհետև մտածում եմ, որ հենց ինքն է։ Այս որ ասեցի ինքն է, շատ եմ անձնավորում մաթեմատիկային և միշտ խոսում եմ հարգալից և անձնավորից։ Էլի ճակատագրի բերումով, թե հաջողակ լինելու հանգամանքով, ավարտելուց անմիջապես հետո աշխատանքի է անցել հարազատ դպրոցում ու արդեն քարով դար դասավանդում է դեպի մեծ կյանք ճանապարհում պատանիների ու պարմանուհիների հերթական սերնդին։ Շատ շուտով դպրոցի կամարներից դուրս իրենց կյանքով կսկսեն ապրել Հերմինե Ղարագյոզյանի հերթական դասղեկական դասարանի աշակերտները։ 12-ի Բ-ն ուսուցչի 4-րդ դասղեկական դասարանն է։ Մեր դասեկը մեզ համար չեմ ուզում ասեմ ընկեր, չեմ ուզում ասեմ որպես, ինչպես ասում են մյուս դասեկն են, չեմ ուզում ասեմ որպես մայրը եղել, այլ եղել է այն անձը, ով մեր կողքինը ցանկացած հարցում ու ես չէ պատկերացնում, որ իմ ամեն զգացողությունը, իմ ամեն էմոցիան առաջի պահից կզգացվի։ Առաջի օր, երբ ընկեր Ղարագյոզյանին տեսա, հուզված էի, լարված էի, չգիտեի ինձ ոնց են ընդունելու, ինքը ինձ ընդունեց որպես արդեն այս դասարանի մի մաս, չէր մտածում, որ ես կարող եմ դրսից ինչ-որ եկած մեկը լինեմ, մտածում էր, որ արդեն իր աշակերտն եմ։ Ինձ համար դժվար էր դասեկից փոխելը, բայց ընկեր Ղարագյոզյանի հետ շփումը ինձ համար դասեկ ասված հասկացողությունը ավելի հարազատ դարձավ։ Ընկեր Ղարագյոզյանի խստաբանությունն ու խիստ լինելը իրականում սկզում է տենց երևում, բայց հետո երբ որ իր այդ մոտիկանում ենք իր այդ շփման մեջ եք գտնում, հասկանում ենք, որ ինքը իրոք շատ լավ է։
թե որպես դասատու, թե որպես խորհրդատու։ Լինել ընկերական, ջերմ, անկեղծ, իր շուրջը ստեղծել առողջ, զարգացնող ու ստեղծարար միջավայր։ Այս մոտեցումներով է տարիներ շարունակ մանկավարժական իր գործունեությունը ծավալում Հերմինե Ղարագեզյանը, փորձելով աշակերտների մեջ սեր առաջացնել առ մաթեմատիկան, հետաքրքիր, գործնական ու մատչելի ներկայացնել առարկան։ Իր տեսակով ուժեղ ու պայքարող մարդ է Հերմինե Ղարագեզյանը, որ միշտ աշխատում է թարմացնել գիտելիքները, կատարելագործվել ու զարգանալ որպես մասնագետ։ Հաջողության գաղտնիկ նստ նրա սիրո մեջ է, համոզված է, շատ կարևոր է սիրել այն, ինչով զբաղվում ես։ Չի ափսոսում դպրոցում անցկացրած և ոչ մի ժամի համար, ու եթե նորից կանգներ ընտրության առաջ, էլի կընտրեր ուսուցչի մասնագիտությունը, էլի կընտրեր մաթեմատիկան։ Միգուցե չեմ հասկացել, որ այդքան շատ եմ սիրում ժամանակին։ Միգուցե այդ սերը ավելի շատ հետո է առաջացել, գիտեք ինչ է սերը ավելի շատ հետո առաջանում, կամ ոնց արելու, որ դու ավելի շատ ես գնահատում, եւ որ դու ես աշխատում դրա վրա, եւ որ դու ես վերծանում նրա գաղտնիքները, եւ որ ուսուցիչը չի տալիս, դու արդեն ինքդ ես գտնում այդ առարկայի բանալին, և թափանցում նրան խորքերը, և տեսնում, թե ինչքան գեղեցիկ է։ Ես մտածում եմ, որ մաթեմատիկան կտրեի, եթե այս գիտակցությանն է։ Սովորողի և սովորեցնողի արդյունավետ երկխոսության կայացած հարաբերությունների մասին բարձր է արտահայտվում նաև դպրոցի տնորեն Հասմիկ Հովսեփյանը։ Ես միշտ մտածել եմ, եթե Ղարագեզյանը Հերմինեն չդառնար մաթեմատիկայի ուսուցիչ, ապա մենք ունենայինք հրաշալի բանասեր, հրաշալի ասմունքով, հրաշալի գրականագետ կամ հրաշալի փիլիսոփան։ Բայց ես ուրախ եմ, որ շահել եմ մաթեմատիկան որպես գիտություն, որովհետև մաթեմատիկագիտությունը և առարկան Ղարագեզյան Հերմինե ուսուցիչը մաթեմատիկայի մասնագետը լրիվ ուրիշ մակարդակի վրա է դրել, իր պահանջկոտությամբ և իր սիրով։ Անշուշտ բոլոր ուսուցիչների դերն եմ ինձ, բայց դասղեկի աշխատանքը ես չեմ գերագնահատում, ես արդարացիորեն գնահատում մեծ է դասղեկի աշխատանքը և կոլեկտիվ ձևավորելու և մարդկային որակներ ձևավորելու հարցը։ Հերմինե Ղարագեզյանն այն ուսուցիչներից է, որ միշտ փորձում է աշակերտների մեջ լավը տեսնել ու գնահատել, օգնում, որ երբեք չընկճվեն խոչընդոտներից, նրանց մեջ զարգացնում պրպտում միտքն ու գիտելիքի հանդեպ սերը։ Երկարությունը մեկնի է, երկարությունը հեզ գրացը, դու կար աստովին ու ձեկարթեր նշես, բա խաղանից բացի ու նշես, ահա։ Դրով ես սա։ Եկ իկսը տա։ Առաջի դասեկական դասարանում, որ վերցրել եմ, 21 տարեկան եմ եղել, իրենք եղել են 8-րդ դասարան, մեր միջև 7 տարվա տարբերություն է, շատ ընկերական էինք, բայց փորձ չունեին։ Այսպես ասեմ, ամեն տեղ ես իմ ինչ-որ մի բանն եմ նվիրել, ասեմ առաջի դասարանում միգուցե երիտասարդությունը, այստեղ իմ շատ փորձը, իմ ասնացած լինելը, տարիները մեզ շատ այլ տեսակ են դարձնում, ես կասեի, որ ավելի լավ, ավելի հարուստ, հոգևոր աշխարհով, չգիտեմ, շատ խոր, և այդ բոլոր հատկությունները, քանի գնում դու կարողանում ես երեխաների մեջ սեղմաներ իրենց տալ, առաջարկել լինել ուժեղ, կամային, փորձությունների միջով անցնել և տեսնել, որ իրենք ցանկացած իրավիճակներում կարող են հաղթող դուրս գալ։ Լավ մասնագետ եմ, միգուցե մաթեմատիկան իմ մոտ շատ բարձր մակարդակի վրա է դրված, բայց երբ որ ժամանակը գալիս է ու ես ինձ հարց եմ տալիս, տվել եմ իմ միջավայրը այդ հարցը, դու հիմա որպես ինչ ես ավելի շատ դպրոցում, ով ես, դասվեք, թե մաթեմատիկայի ուսուցիչ, ես ընդունում եմ դասվեքը։ Շատ է ագրեսիա այսօրվա մեր
հայի մեջ ագրեսիա տեսակն է շատանում։ Այ այդ բնավորության իրենց արդարացի և մեղմ, բացատրելով համոզմունքով, երեխաների հետ հավասարի դիրքից և մեծի դիրքից կառավարելով, մենք այսօր շատ խաղաղ տղաներ ունենք, տղաներ, որ կարող են ինքնուրույն դատել, ինքնուրույն մտածել, բայց վստահ եմ խնդիրներ լուծելու համար առաջինը ձեռքերին ազատություն չեն տա։ Նույնը աղջիկներն են, ես նայում եմ աղջիկներին, դեկնաբերին ընկերություն ունեցանք և հպարտանում եմ, որ վաղը մենք ինչ կարգի դիպլոմատներ ենք ունենալու, դիպլոմատիկայով զբաղվողներ, ինչ կարգի իրավաբաններ ենք ունենալու, ինչ կարգի միջազգային հարաբերություններում սովորող երեխաներ ենք ունենալու։ Մեր էքսկուրսաներն են, որ անմոռանալի են, անմոռանալի մեր մրցույթներում մեր մասնակցությունն է, պատրաստությունը, մեր աշխատանքը ցույց տալը, անմոռանալի դժվար իրավիճակներից դուրս գալն է, որ կարողացել ենք դասարանով, ընկեր Արգուզյան դիմել է դասարանով, այդ ամենը չհասկանանք ու մենք այդ ամենը չենք անենք, որ խնդիրը չհասնի հաշճանի, որ մենք իրենց ներանակա հեվացումները եղել են, բայց մենք իրար այնքան ենք հասկացել, որ կարողացել ենք այդ հարցը հարթենք։ Աշակերտների հետ շփումը փորձի մեծ պաշար է ուսուցչի համար, միմյանցից սովորելու ահռելի բան կա։ Դպրոցում դասավանդելը Հերմինե Ղարագյոզյանի համար սեփական փորձի, գաղափարների փոխանցման հրաշալի հնարավորություն է, հատկապես երբ սիրում ես աշխատել պատանիների հետ։ Իսկ աշակերտների հետ ներդաշնակ հարաբերություններ կառուցելու գաղտնիքը, ըստ ընկեր Ղարագյոզյանի, անկեղծությունն ու միմյանց հանդեպ ազնիվ լինելն է։ Եթե անգամ այդպիսի հետաքրքիր ճանապարհ ենք անցել, մենք միասին ենք անցել, բայց իրենք առաջարկել են, ես լսել եմ իրենց կարծիքները, երբեմն տարիքն իրեն նարել է, ես արդեն համարցակ չեմ գտնվել այդպես, որ այդպես պահենք մեզ, բայց իրենք ասել են հավատացեք, դա մեր ուժերի սահմանում է, մենք ամեն ինչ կարող ենք անել և հավատացել են, միասին գնացել ենք առաջ։ Իրոք շատ լավ երեխաներ են և իրենք արժանի այն ամեն ինչին, ինչը ստացել են և դեռ ստանալու են։ Այս ժպիտները տքնաջան աշխատանքի դիմաց ստացած բարձր գնահատանքի արգասիքն են։ Հերմինե Ղարագյոզյանը վայելել է այդ գնահատանքը լիուլի։ Այս ժպիտները տքնաջան աշխատանքի դիմաց ստացած բարձր գնահատանքի արգասիքն են։ Հերմինե Ղարագյոզյանը վայելել է այդ գնահատանքը լիուլի։